Երբ մեջքիդ հետևում ռազմական հեղաշրջում է։ Այս գեղեցիկ կազմվածքով միանմացի օրիորդը առավոտյան մարմնամարզություն էր անում ուղիղ եթերում, երբ զինվորական մեքենաները մտան Միանմայի խորհրդարան։ Հենց այսպես էլ ավարտվեց հանուն ժողովրդավարության ազգային լիգա կուսակցության կառավարման շրջանը։ Բայց ինչ եղավ, որ հանուն ժողովրդավարության իշխանության եկած ուժը երկիրը ցեղասպանության առաջ կանգնեցրեց, հաջողեց նորից հաղթել ընտրություններում ու տապալվեց ռազմական հեղաշրջմամբ։ Ահա այս տեղ-տեղ սպիտակած մազերով ժպտադեմ տիկիններ իր առաջին հայացքից փխրուն ուսերին վերցրել Միանման հարավարևելյան Ասիայում գտնվող այդ պետությունը իր խոսքով բռնակալ գեներալներից ազատելու ծանր գործը։ Նա իհարկե մենակ չէր, Օքսֆորդի համալսարանում ուսանած, Նյու Յորքում ապրած ու ՄԱԿ-ի կենտրոնակայանում աշխատած Աուն Սան Սու Չին Միանմայում ոչ բռնի իշխանափոխություն անելու հարցում շատ է օգնել արևմուտքը։ Տիկնոջը 21-րդ դարի փրկիչների շարքն էին դասում արևմուտքցիները, երբ Միանմայի նախկին իշխանությունը նրան տնային կալանքի տակ էր պահում, Եվրոպական խորհրդարանի առաջարկով տիկնոջը Նոբելյան մրցանակ տվեցին մարդու իրավունքների պաշտպանության համար։ Իսկ հետո նրան հաջողվեց անարյուն, գրեթե թավշյա մեթոդներով իշխանությունը վերցնել իր ասած արյունարբու գեներալներից։ Անցած նոյեմբերին էլ վերընտրվեց բացառիկ լեգիտիմությամբ ընտրողների 80%-ից ավելի ձայնով ու արևմտյան տերությունների ծափողջունների տակ։ Այսպես էր տիկնոջ պաշտոնավարման երկարաձգումը տոնում ժողովուրդը, որից սրբորեն թաքցրել էին ցեղասպանության փաստը։ Խաղաղության Նոբելյան մրցանակակրի կառավարման շրջանում Միանմայում սպանվում էին ռոհինջա մահմեդականները, հայրենազրկվում։ Միայն անցած տարվա սեպտեմբերին 100 հազարավոր ռոհինջա մահմեդականներ բռնագաղթեցին երկրից, իսկ իրեն ժողովրդավարության մայր հռչակած տիկինը ուղղակի լայն ժպտում էր։ Մեր հարևան Իրանն էր ընդվզում։ Այս կադրերը սեպտեմբերի 8-ին են արվել Թեհրանում։ Իրանցիները փողոց են դուրս եկել պաստառներով, որոնց վրա վամպիրի տեսք ունի Աուն Սան Սու Չին։ Մենք պահանջում ենք, որ ամենախիստ պատժին արժանանան ոչրագործները։ Իվերջո երկրի ռազմական էլիտան որոշեց վերջ տալ արյունոտ խաղաղասերների իշխանությանը, գեներալները որոշեցին քայլ անել հանուն հայրենիքի, նրանք մտան խորհրդարան ընտրություններից հետո առաջին նիստի օրը։ Աուն Սան Սու Չին նորից տնային կալանքի տակ է, նրան մեղադրում են ընտրությունները կեղծելու համար։ Միացյալ Նահանգներում ապշած են զարգացումներից, Վաշինգտոնը սպառնում է նորից պատժամիջոցներ սահմանել Միանմայի դեմ։ Իսկ այնտեղ մեկ տարով արտակարգ դրություն է մտցված, ռազմական հեղաշրջման հեղինակները խոստանում են հետո նոր ընտրություններ անցկացնել, փողոցներում էլ հանգիստ չէ։ Մենք արդեն ոչինչ չենք կարող փոխել, նորմալ չգիտենք էլ ինչ է եղել։ Ես նորմալ գլուխ չեմ հանում քաղաքական հարցերից, անորոշ վիճակ է, չգիտենք ինչ է լինելու։ Ոմանք բարի գալուստ բանակ գրություններով են ակցիա անում, ոմանք սպասում են մութն ընկնի ու շերեփներով, կացաներով դժգոհություն են հայտնում պատժգամբներից։ Միանման նորից Ռուսաստանի աջակցության կարիքն ունի, ինչպես 70-ական թվականներին։ Այն ժամանակ այդ երկրի արտգործնախարարը անգամ նամակ էր ուղարկել ամենայն հայոց կաթողիկոս Գևորգ IV-ին, խնդրելով միջնորդել, որ Ռուսաստանը օգնության հասնի Միանմային, երկիրը այն ժամանակ Բիրմա էր կոչվում։ Լարա Արաքելյան, Հայլուշ։